Հայաստանի անշարժ գույքն ավելի հասանելի Սփյուռքին։ Մոսկվայի Տիմիրյազև ցուցահանդեսային կենտրոնում մեկնարկել է Տուն Էքսպո Մոսկվա 2025-ը, հնարավորություն տալով մոսկվայաբնակ հայերին և տեղացիներին ծանոթանալ ներկայացված ավելի քան 50 նախագծերին, որոնցով հանդես են գալիս Հայաստանի առաջատար կառուցապատողները, արտերկրում անշարժ գույք ներկայացնող ընկերությունները, բանկերը և անշարժ գույքի գործակալությունները։ Մեր հոբելյանական 5-րդ Տուն Էքսպոն փաստորեն անցկացվում է Մոսկվայում, Տիմիրյազև Էքսպո կենտրոնում։ Մեր թիմի համար սա շատ մեծ, իհարկե, հպարտություն է, ուրախություն ու չնայած բավականին դժվար էր մեզ համար, թվում է, թե այդքան ցուցահանդեսներ Հայաստանում կազմակերպելուց հետո և այդ փորձառությամբ Մոսկվա գալուց հետո պիտի հեշտ լիներ, բայց բավականին դժվարությամբ մեզ հաջողվեց հավաքել մեր գործընկերներին Մոսկվայում և ներկայացնել Հայաստանի անշարժ գույքը մոսկվայաբնակ մեր հայրենակիցներին։ Մենք տեսնում էինք շատ հստակ տենդենցը Սփյուռքից պահանջարկի հայկական գույքի, և մենք այստեղ ներկայացնում ենք ոչ միայն բնակելի անշարժ գույքեր, այլ նաև ներդրումային մի շարք նախագծեր, որովհետև այս պահին Հայաստանում կառուցվում են շատ հյուրանոցային համալիրներ, ապարտ հոթելներ և ներդրումների համար բավականին լավ նախագծեր, որոնք մեր Սփյուռքի հայությանը այս օրերին ներկայացվելու են հատուկ առաջարկներով և զեղչերով։ Շատ մեծ շնորհակալություն եմ ուզում հայտնել ցուցահանդեսի գլխավոր հովանավոր ML Mining-ին, հիմնական գործընկեր Red Invest Group-ին, գլխավոր գործընկեր Հայ գործարարների ասոցիացիային և իհարկե մեր ընկերության թիմակիցներին, Big Projects-ի թիմակիցներին, որոնց շնորհիվ այս ամենը դառնում է հնարավոր։ Ցուցահանդեսի գործընկերն է նաև Կառուցապատողների հայկական ասոցիացիան, որը, ինչպես բոլոր տարիներին, այս տարի ևս գործընկերոջ կարգավիճակով ներկայանում է։ Ցուցահանդեսին բոլոր տաղավարները հանդես կգան միայն այս 3 օրերի համար նախատեսված հատուկ առաջարկներով և զեղչերով։ Բնակարան ձեռք բերելու հարցում էլ ֆինանսապես կօգնի Ամերիաբանկը, տրամադրելով շահավետ հիպոթեկային վարկեր։ Լինելով հայաստանյան հիպոթեկային շուկայի առաջատար բանկ, մեզ համար շատ կարևոր է մշտապես լինել մեզ հետ համագործակցող կառուցապատողների և անշարժ գույքի գործակալությունների կողքին, ինչպես նաև միջավայր ստեղծել հետագա համագործակցությունների համար։ Մենք շատ ողջունում ենք, որ ոլորտի գրեթե բոլոր ներկայացուցիչներն են այստեղ։ Սա թիմային աշխատանք է և մենք համապարփակ տարբերակով ենք ներկայացնում ոլորտի առանձնահատկությունները, լսում ենք հաճախորդին, կարողանում ենք պատասխանել իրենց մտահոգություններին և հարցերին, լսել առաջարկությունները, ինչպես նաև միասին բոլորով դիրքավորել Հայաստանը որպես կայուն, արդյունավետ և վստահելի միջավայր։ Sunday Towers ընկերությունը Մոսկվայում է առաջարկելու նոր կառուցվող բնակելի համալիր, տարբերվող ու հետաքրքիր լուծումներով։ Լինել են տարբեր ենթակառուցվածքներ, որը որ հարմարեցված է լինելու մեր բնակիչների համար, համալիրը կառուցվում է քաղաք քաղաքում կոնցեպտով։ Եկել ենք Մոսկվա մեր հայրենակիցներին ներկայացնելու պրոյեկտը և միգուցե իրենց հնարավորություն տալու տեղափոխվել հետ դեպի հայրենիք։ Top Buildings ընկերությունն էլ ներկայացնելով 16 հարկերից բաղկացած նորակառույց բնակելի համալիրը նպատակ ունի խթանելու հայրենադարձությունը։ Նպատակը կայանում է նրանում, որ մեր մոսկվայաբնակ հայ ժողովրդին ներկայանանք մեր պրոյեկտով, ինչպես նաև կարող է հիմք հանդիսանալ նրանում, որ մեր հայ ազգի ներկայացուցիչները Մոսկվայում բնակվող կարող է նաև մի օր վերադառնան մեր երկիր։ Իսկ Նյու Կոմիտաս բնակելի համալիրի գերժամանակակից լուծումներով հագեցած արևկող և հարմարավետ բնակարաններն էլ կգոհացնեն բոլոր քմահաճ այցելուներին։ Մեր մասնակցությունից Տուն Էքսպոյին ակնկալում ենք վաճառքների ավելի ծավալի ընդլայնում Ռուսաստանի շուկայում, մեր պրոյեկտի ներկայացումը միջազգային շուկայում, ինչպես նաև համագործակցություններ ռուսական գործակալությունների, անշարժ գույքի գործակալությունների հետ։ Տուն Էքսպոյի մասնակցությունով մենք նաև փորձում ենք մեր պրոյեկտը ներկայացնել Ռուսաստանում բնակվող հայերին, ինչպես նաև փորձել պահել կապը հայրենիքի հետ, ինչու ոչ նաև նրանց հետ կանչել Հայաստան։ Ցուցահանդեսն այցելուների համար բաց կլինի մինչև հունիսի 29-ը, այն անցկացվում է Մոսկվայի Տիմիրյազև էքսպո կենտրոնում, մուտքն ազատ է։ Գայանե Գաբոյան, Արմենպրես։